Զարգացման եւ ներդրումային ծրագրերի վարչությանը զգողական 14 զեկուցել քաղաքապետարանի վարչական շենքերի տանիքներին արևային համակարգեր տեղադրելու աշխատանքների ընթացքի մասին։ Արգիշտեի մասով մրցույթը արդեն հայտարարված է, բացումը կլինի ամսի 23-ին, հունիսի 23-ին։ Իսկ Բյուզանդ 1/3-ը այս շաբաթ կհայտարարվի, քանի որ սպասում ենք տանիքի շինարական աշխատանքների մրցույթի հետ հստակության, որը դեռևս կապալառու չունի։ Պարոն Գրիգորյան, Բյուզանդ 1/3-ի կտուրի մրցույթը ինչ վիճակում է, ինչ որ փուլում ենք ասել։ Պարոն քաղաքապետ, անկորտությունը կարծեմ ավարտել է։ Դեռ ոչ։ Ուրեմն շինարարը երևի հրաժարվի շինարարություն իրականացնելուց։ Ահա։ Ու երկրորդ տեղի հետ պայմանավորվում։ Հա, դե զարմանալի է, որ նորմալ տենց ընթացքով գնար։ Չէ, երևի որն է, հիմա երբ է հրաժարվում։ Եթե հրաժարվել է, թող է շուտ հրաժարվի, մեր պրոցեսները չդանդաղի, էլի։ Դե պայմանագիր կնքելու ժամկետը պետք է ավարտվի, ինքը չի կնքելու պայմանագիր, երկրորդ տեղը մտա։ Հա, բայց երկրորդ տեղը երբ որ եղավ, էլի նույն ժամանակատվածը պետք է սպասենք, չէ՞, անգործություն, երաշխիք, պայմանագիր, ֆինալ, չէ՞, ճիշտ եմ հասկանում։ Գնումների հետ քննարկեն ձեզ կասեմ։ Շատ բարի։ Զարգացման և ներդրումային ծրագրերի վարչությանը զգողական 97 բանակցել ՄԱԿ-ի գործընկերների հետ էներգախնայողության ծրագրի շրջանակներում մայրաքաղաքի թվով 12 մանկապարտեզների տանիքներում աշխատանքներ իրականացնելու մրցութային գործընթացի կարգավորման համար և զեկուցել։ Մրցույթը դեռևս չի հայտարարվել ՄԱԿ-ի գործընկերների կողմից, քանի որ գտնվում են նյույորքյան գրասենյակում։ Չէ, այդ դրա մասին արդեն երրորդ շաբաթն է, ես բամ։ Այս շաբաթ, եթե մենք ինչ-որ համաձայնության գալիս ենք, անում ենք, եթե չէ, արդեն հունիսի վերջն է, հա։ Այսինքն չի կարա, այդ միջև էլ մրցույթ, ամփոփում, բան, այդ գալու է օգոստոս, օգոստոսի վերջը պատրաստվում սկսեմ շինարարություն անել, որ միջև դեկտեմբեր այդպես ով ոնց ուզենա շինարարություն անի։ Ունենք նախնական պայմանավորվածություն ՄԱԿ-ի հետ, միջև այս ուրբաթ սպասում ենք, դրանից հետո կարող։ Չէ, եթե չի լինում, էլ չենք անում, էլ չին։ Չէ, այդ կորոշենք ինչ ենք անում, էլի։ Եթե չի լինում, իմանում ենք, որ էլ չենք անում, էլի։ Արդեն չգիտեմ, որ երրորդ շաբաթն է, լսում եմ դրա մասին։ Շատ լավ։ Անցնենք առաջ։ Զարգացման և ներդրումային ծրագրերի վարչությանը Երևան քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կենտրոն ընկերության ըսկողական 81 զեկուցել քաղաքապետարանի պաշտոնական համացանցային կայքի արդիականացման ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն Մանուկյանը GIZ-ի հետ վերջին անգամ ունեցած զրույցի արդյունքում փոխանցեց մեզ, որ դեռևս GIZ-ի կողմից չունենք որոշում կայացված գումարի տրամադրման հետ կապված։ Պարոն Մանուկյան, վերջին անգամը երբ է եղել, որ խոսել եք։ Անցյալ շաբաթ, պարոն քաղաքապետ, բայց այնուհանդերձ կայքի մշակման աշխատանքները մեր մոտից, մեր կողմից ընթացքի մեջ են։ Ամենայն դեպքում GIZ-ից պատասխան չունեմ։ Դուք ֆինանսական բացված պետք է ուղարկեք, ես երեք փոստը նայեցի, չեք ուղարկի։ Ինչ չի ասել։ Ես խնդրել եմ մի հատ ինձ ուղարկեն, ես նայեմ, մինչև ձեզ տրամադրել եմ, որտեղ ձեր հետ քննարկել ենք, էլի ինչ կետ է։ Հա, ես գրել էի մեջը, բայց չի եկել, էլի ասեցին, բան շուտ բերեք, տանք է դի անի։ Ինձ մոտ է։ Դե խնդրում եմ, պարոն Գրիգորյան, շուտ է, տվեք նայենք առաջտանը։ Զարգացման և ներդրումային ծրագրերի առևտրի և ծառայությունների տրանսպորտի վարչությունների հսկողական 178 զեկուցել մայրաքաղաքի փողոցներից ապամոնտաժված լիցքավորման կայանները Ալեքսանդր Սպենզարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի շենքի ստորգետնյա ավտոկայանատեղի տեղափոխելու աշխատանքների մասին։ Պարոն Գրիգորյան, այստեղ մենք ոնց որ աշխատանքներ իրականացրել ենք, ճիշտ եմ հիշում, մի հատ օպերայի բանում դրված է, ճիշտ է։ Շատ բարի, հանձնարարականը կատարված ենք դնում, անցնում ենք առաջ։ Չեմ սխալվում, անցած անգամ ասեցիք, որ փակ են հանձնում։ Դե լավ, հիմա ինչ-որ… Քաղաքաշինական գործունեության հատուկ կարգավորման ծրագրերի բաժնին հսկողական 16 կասկած… Եկեք այդ 16-ը անցնենք առաջ, էլի, հա։ Քաղաքաշինություն ընկերությանը զգողական 109 ներկայացնել ամփոփ տեղեկատվություն Դավթաշեն վարչական շրջանի բազմաբնակարան 3 շենքերի հատակագծերի թողարկման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, ընդամենը 43 բազմաբնակարաններից 42-ի հատակագծերը թողարկված են կամ գտնվում են ավարտական փուլում, մեկ բազմաբնակարանի գծով մենք խնդիր, որը լուծման ընթացքում է առաջարկվում անձնարարականը համարել կատարված։ Այսինքն գլխավոր հատակագծեր բոլորի համար թողարկվել է։ Միայն մեկի մասով ունենք խնդիր։ Ես ճիշտ եմ հասկանում, որ Դավթաշեն վարչական շրջանում բոլոր բազմաբնակարան շենքերի գլխավոր հատակագծերը ստացվում է, որ թողարկված է։ Այո։ Ուզում եմ իմանալ Երևանի և մեր հարակից համայնքների հետ այդ սահմանների ճշգրտման հարցերը ինչ փուլում են, էլի։
Պարոն Սարգսյան, համայնքների հետ, հարևան համայնքների հետ կան որոշակի խնդիրներ, որոնք քննարկում ենք բավականին խնդրահարույց, ձեզ կարող մարամասն ներկայացնել։ Շատ բարի, անպայման քննարկենք, հասկանանք ինչ ենք անում։ Մեկ էլ խնդրում եմ մի հատ կադաստրի հետ խոսացեք, նույն Դավթաշեն վարչական շրջանում, ոնց են կարողանում փողոցներն ու մայթերը արդեն կադաստրային քարտեզի վրա նույնպես կարողանանք իրենց հետ, ինչից պետք է սկսենք, էլ այդ գործընթացը սկսենք արդեն։ Ադամ Yeah.